Կայացած եւ զարգացող քարտի ընտրություն, վարկային գիծ ցածր տոկոսադրույքով եւ մարման արտոնյալ ժամկետով։ Վիեննայի 7-ամակայանում բիզնես կլաս հաշվառման հնարավորություն ավստրիական ավիաուղիների կողմից։ Բոլոր 7-ամակայանների լաունջները բաց են Diners Club քարտապանների առջև։ Ճամփորդական ապահովագրությունը ձեր կողքին կլինի ողջ ճամփորդության ընթացքում։ Cashback. Հայաստանում վճարումներ կատարեք Diners Club քարտերով եւ ետ ստացեք ծախսած գումարի 1-2%։ Concierge Service. Անցանոթ երկրում մեկ զանգի միջոցով հասանելի կդառնա ձեր ցանկացած ծառայությունը։ Diners Club քարտը պաշտպանված է կորստի կամ զեղծարարության դեպքում։ Diners Club. Diners Club-ը ձերն է։ Diners Club.